Հայր մեր Աստված երկրպագությամբ գալիս երկր ենք քո առաջ երկրպագում ենք որ Սուրբ ու Պատվական անունը Տեր մեծարան քո Պատիվը քեզ է վայելում Տեր Աստվածս մենք գալիս ենք քո մեծության խոսքի առաջ Տեր այս խոսքի իմաստությունը այս խոսքի խորությունը մեզ հայտնողը միայն դու ես Տեր այն նման է ծածուկ Տերում տակնված Գանձերի որ միայն դու ես որ կարող ես բացես եւ հայտնի անես մեզ Օստվածəs աղաչում եմ քեզ Տեր երբ տակավին ես խոսքի ծառայություն եմ ունենում խնդրում եմ քեզ որ շատ շատերի մտկերն ու սրտերը բացես քո խոսքի համար Տեր որբիսի խոսքը Տերիմ Օստված ոչ թե լսողներ ու մռացողներ լինենք այլ քո խոսքը լսող եւ կատարող լինենք եւ այդ պիսով կատարենք դա ամբողջ օրենքը եւ իրավունքը Տեր աղաչում եմ քեզ խոսքի ճշմարտությունը լուսավորիր խոսքի դամար դուրսած աստված փառած որովհետեւ քո խոսքը Տեր մարդու խոսքի նման չէ քո խոսքը նախագայ խոսքի նման չէ քո խոսքը ովևէ բարսրաստիճան աշտոնյայի խոսքի նման չէ քո խոսքը ամփոփոխ խոսք է Քո խոսքը կայուն խոսք է հաստատուն խոսք է եւ անվրեպ խոսք է Տեր Դարերն անցել բայց քո խոսքի ճշմարտությունը չի փոխվել ովաստ ամենակาล աղաչում եմ դրա առթեր որպիսի հոգուտիմ աստությամբ վկայես քո խոսքի վրայով Տեր վկայես քո խոսքի ճշմարտությունը սրտերի մեջ Տեր Թող վկայություն ամեն լսող, թող վկայություն առնի իր ներսում դեր, որ այնինչ որ այստեղ խոսվում է, ոչ թե մարդկայինի մաստության պէ, հապա հոգուց ծուցադրումով եւ հոգուց առաջնորդությամբ դեր, որպիսի ծառայիքով փարքին։ Մենք քո խոսքի առաջ գալիս ենք ահով եւ երկյուղվածությամբ Մենք ուզում ենք ասենք, մենք գիտակցում ենք, որ խոսքի մեծությունը, եւ թող այդ խոսքիդ մեծությունը մեր սրտերում մեծանա եւ <th>ակավորի, եւ փառավորվի։ Եվ ես աղոթում եմ, բոլոր նրանք, ովքեր լսում են ինձ ներ, որ դու նրանց մտքի ու սրտի վրայից ճերացնես ամեն խանգարիչ, ամեն խավարից ածկոց, ամեն արկելող բանཐող փչանա Հիսուս Քրիստոսի անունով։ Թող խոսքը Սուրբ ոգու ձեռքով հասնի սրտերին։ Թող խոսքի դամար դրներ բացվի աստվածës եւ քո փառած խոսքը թող մեծ արվի։ Այն արկելող սատանան, որ ուզում է հոգերով մտածմունքներով, կյանքի ցանրություններով փորձում է խոսքի առաջ արկել դնի, թող նրա զորությունը խափանվի, որովհետեւ քո խոսքի առաջ ոչ մի արկել չի կարող կանգնի Տեր։ Աղոթեցինք մեր Տեր ու փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Օրնյալին է Աստված եւ ասանկան ողջունում եմ ձեզ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով եւ խնդրում եմ ձեզ որ ուշի օշով ու լսեք այն ինչ որ այսօր այս Աստված ինձերանով նորից կխոսի շատ աստծո ծառաներ այս օրերում խոսում են տiroջ խոսքը եւ ինչպես Պողոս առաքյալներ ասում ոմանք խոսում են անկեղծութից ոմանք էլ խոսում են կեղծ սրտից Պողոսի օրոք էլ կային այդպիսի մարդիկ որոնք նախանցից էին խոսում կարծես թե ուզում էին ողոսին ավելի ցավտան ավետարանը քարոզելով բայց ողոսն ասում էր հետեւյալը իմ ամար հոգի թե կեղծ սրտով եւ թե ճշմարտությամբ միև նույն է քրիստոսը քարոզվում եւ այդ բանի համար ես ուրախ եմ բայց կեղծ սրտով քարոզողները անպայման պիտի Աստուծո առաջ հաշիվ տան բայց նրանք ովքեր հոժարակամ գալիս են Տiroch խոսքը սпасավորելու եւ Տiroch խոսքը մատակարարելու նրանց համար պիտի լինի ողորմություն եւ շնորհք եւ նրանք իրենց ծառայության համար աստծուց վարդ կպիտի ստանան Ես էլ համարում եմ որ այսօր ճշմարտապես եւս անգամ առանց ավետարանից մի ստորագետ անգամ շեղվելով պիտի ձեզ ներկայացնեմ Տiroch խոսքի ճշմարտությունը Ուզում եմ ձեզ համառն ներթرسեմ 138-րդ Սաղմոս, 2-րդ խոսք։ Սաղմոս 138, 138: Verse 2, այսպես է գրված։ Պիտի երկրպագեմ քեզ, քո սուրբ ճառի մեջ, եւ քո անունը պիտի մեծարեմ, քո ողորմածության եւ ճշմարտության համար։ Որովհետեւ դու քո բոլոր անունիցս դեր մեծացրիր քո խոսքը որովհետև դու քո բոլոր անունիցս դեր մեծացրիր քո խոսքը աստված իր անունից վեր մեծացրել է իր խոսքը տարիներ առաջ ես մի աստծո մարդու հետ զրուցում եի այս մասին եւ նա ինձ ասաց ինչպե՞ս կարող է լինի որ աստված իր խոսքը իրենից վեր դնի Եվ երբ նայեցինք այս համարին իրապես, որ ըստ այս խոսքի Աստված իր խոսքը իրենից վեր է դրել։ Ինչու է այդպես։ Օրինակ ես երբեք չեմ կարող իմ խոսքը ինձանից վեր դնեմ։ Ինչն է պատճառը։ Որովհետև ես բնության փոփոխական եմ։ Դրա համար էլ իմ խոսքն էլ է փոփոխական, և այդ պատճառով ես չեմ կարող իմ խոսքը ինձանից վեր դնեմ։ Բայց Քանի որ Աստված ամփոփող է աստումիջ փոփոխություն կամ դառնալու շուկ չկա ինչպես որ ասում է Հակոբոս Առաքյալը եւ քանի որ Աստված ամփոփող է դրա համար նրա խոսքն էլ ամփոփող է դրա համար Աստված իր հոգով հայտնել է Սաղմոս երկուն եւ սաղմոս երկուն համար ցակությամսա Դավիթն է որին հայտնվել է այս ճշմարտությունը Սուրբ Օկու ձեռքով։ Դավիթն էլ Սուրբ Օկուտ շարժված գրում է, որ Աստված իրանունից բարսը, իրանունից վեր մեծացրել է իր խոսքը։ Ինչպե՞ս կարող է Աստված դանի, դ Աստված անում է, որովհետև ինքը ամփոփող է։ Հիշեք, Աստված ամփոփող Աստված է։ այդ իսկ պատճառով նա իր խոսքը դրել է իր անունից վեր ամեն բան փոփոխական է ամեն բան յենթակա է փոխվելու բայց Աստծո խոսքը չի փոխվում տեր դե Հիսուս Քրիստոս մարկոս ավետարան գլուխ 13-ում 30 1-որդ խոսքում մարկ 43 որ 41 aspes ասած երկինքը կանցնի եւ երկիրը կանցնի բայց իմ խոսքերից ոչ մեկը չի անցնի մինչև որ բոլորը կատարվի հետաքրքիրը այստեղ է Երևում Աստծո խոսքի կայունությունը ինչպեսի կայուն մեծություն է Աստծո խոսքը իրականության մեջ մենք Պետրոսի ཐկտից կարդում ենք որ Աստված այս երկիրը այս երկինքը ողել է իր խոսքով Երկինքը եւ երկիրը պահված է Աստծո կենթանի խոսքով։ Խոսքը այդքան զորություն ունի, առանց Հենակետի པահի երկինքը եւ པահի նաեւ երկիրը եւ այն մեր մոլորակը եւ շատ ուրիշ մոլորակներ եւ գալակտիկաներ բոլորը ճունեն Հենակետ, բայց նրանց Հենակետը Աստծո խոսքն է։ Դրան ամը շատ կարևոր, որ Աստծո խոսքի ճշմարտությունը մեզ լուսավորվի եւ մեզ մեկնաբանվի Սուրբ ոգու ցերքով։ Որովհետեւ երբ այն հասնում է մարդու մեկնաբանությանը, մարդը այն շատ է խեղաթյուրում։ Վերջերս ես YouTube-ի մեջ նայում էի մի Քարոզիչ, չեմ էլ ճանաչում ով է, ինքը փորձում էր ամեն կերպ ներկայացնել, որ ինքը այլևս Պողոսի կամ Պետրոսի աշացների վրա չպիտի հիմնվի իրեն պետք է նոր հայտնություն, քանի որ ոքին հիմա տալիս է հայտնություն, դրանмар ինքը ասում է որ ինքը պիտի առնի հայտնություն, այլ ըս Պողոսի ու Պետրոսի տրված հայտնությունները դրանք հին են, դրանք անցյալում են։ Սրանք սա կարելի է այսպես հասկանալ, եթե մենք մտածեինք որ Ա, այդ խոսքերը, որ գրվել է Պողոսի, Պետրոսի եւ մյուս առաքյալների բերանով, Պողոսի ու Պետրոսի խոսքերն են, բայց որովհետեւ նրանք Պողոսի ու Պետրոսի խոսքերը չեն, այլ նրանք գրվել են Սուրբ Հոգուց, դրա համար երբեք չի կարելի ասել, որ ես այլևս ուզում եմ նոր հայտնություն, ես չեմ կարող Պողոսի կամ Պետրոսի հայտնությամբ գնամ։ Պողոս Առաքյալը գաղատացիներին գրեց եւ այսպես ասաց. Եթե երկընքից հրեշտակիչնի եւ այս ավետարանից դուրս ուրիշ բան կարոզի, եթե անկամ մենք գանք ու մեր քարոզածը փոխենք եւ ուրիշ բան կարոզենք, անիցված լինենք, հրեշտակն էլ անիցված լինի, մենք էլ անիցված լինենք։ Որովհետեւ թե Պետ է գրվում է Պողոս Առաքյալի թուղթ, գրվում է Պետրոս Առաքյալի թուղթ, բայց Ո՞վ փողոս առաքյալի միտ կնէ եւ ո՞չել Պետրոս առաքյալի միտ կնէ սա կենթանի Աստուո կենթանի խոս կնէ եւ այն ամփոփող է եւ այն իշ զորու է եւ այն մնայուն է եւ այն հաստատ է բոլոր ժամանակների մեջ դրա համար է Աստված իր անունից վեր մեծացրել իր խոսքը որովհետեւ այն չի փոխվում Աստմածաշունչը չի փոխվում Մարդիկ կան այսօր ասում են դուք ունեք գրի հայտնությունը մենք Ձեզ պիտի տանք հոգու հայտնությունը աստծո ժողովուրդ մի խափվեք այսպիսի սուր առաքյալների սուր խոսքերին գրի հայտնությունը դա հենց հոգու հայտնությունն է հոգու հայտնությունն է եկեք միասին գնանք Հովանես 6 63 ջան 6 63 հոգին է որ կենթանի է անում Մարմնից օքույք չկա։ Իմ ասված խոսքերը հոգի են եւ կյանք են։ Երբ մենք ասում ենք Ավետարանի խոսքը հոգի է եւ կյանք է, դա նշանակում է Ավետարանի խոսքը չի փոխվի։ Երկինքը կարող է փոխվի, երկիրը կարող է փոխվի, ինչպես մենք կարդացինք Մարկոս Ավետարանի 13-րդ գլխից, բայց Հիսուսի ասած խոսքը հոգի է։ Եվ այդ խոսքը մնայուն է անփոփոխ է։ Մենք որպես խոսքի спасаվորներ, եթե ձեզ կգա որևէ մեկը ու կասի, որ ես խոսքից դուրս ուրիշ հայտնություն ունեմ, այդպիսի մեկը ներե և սատանայի ոգի կան նրա վրա, այդպիսիներին մի հետևեք մարդիկ եւ այդպիսիների ասացներին մի ասեք ամեն եվ, եւ եւ ալելուիա։ Այդպիսիները սուտ առակյալներ են։ Այդ писիները գալիս են, որ պիսի մարդկանց խափեությամբ, շողոքործությամբ եւ կեղծավորությամբ քաշեն, տանեն իրենց հետևից։ Այդ писիները berenը գեհենից է խոսում, որտեղ ինչ որ խոսվի, ինչ հայտնություն որ մեկը ձեզ գա ու ասի, այն պիտի փաստվի ավետարանի խոսքով։ Այս 86 գրքերի մեջ եղած ճշմարտությամբ պիտի փաստվի այդ խոսքը։ Ավետարանի խոսքից դուրս ուրիշ հոգու հայտնություն չկա։ Հոգու հայտնությունը Ավետարանի խոսքի մեջ է եւ Ավետարանի խոսքով է եւ Ավետարանի խոսքի մեկնաբանությամբ է, որ մեկը կշռում է Աստծո խոսքը, քննում է Աստծո խոսքը միայն Ավետարանի հիմքի վրա։ Առաքյալները parz ասածին Մովսեսը տակավին ասաց. Այս իմ ասած խոսքերի վրա մի բան չավելացնես։ Եվ ինքը Հովանես Առաքյալն էլ ասաց. Ովոր այս խոսքերի վրա մի բան ավելացնի, Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն պատուհաստները, որ պիտի գա անբարշտության աշխարի վրա։ Դրա համար ես ուզում եմ հորդորեմ Նրանց ովքեր ուզում են իրենց սուպեր մեկի տեղը դնեն եւ ուզում են խեղեն Աստո խոսքը եւ այդ կերպով ձ, կեղծված խոսք ներկայացնեն մարդկանց վախեցեք Աստծուց եւ դատարեկ ճարիք անելուց վախեցեք նրա խոսքից որովհետեւ նրա խոսքը կնքված է Դուք հիշում եք, երբ Դանիելին Տերը տվեց իր ճափի մեջ հայտնություն, վերջում ասած. «Այս խոսքերը կը կնքիր, Դանիել։ Ինչ է նշանակում կնքել։ Դուք տեսել եք մի թուղթ, որը կարող է լինի օրինակի համար ինչ որ ժառանգություն, որ մեկը ուզում է տա։ Ժառանգության կտակը գրված է եւ ներքևում դրված է կնիքը ներկևում դրված է քնիկը այս խոսքի վրա կան դրված սուրբ հոգու քնիկը որը ասում է մի փաստ որ այս խոսքը անվարան է անbekanman ենթակա չ է այն ճշմարիտ է ամփոփող է մնացել է մնում է եւ պիտի մնա ինչեվ Տիրոջ գալստյան օրը այս խոսքը ամփոփող աստված ամփոփող խոսք է ուզում եմ ցեզ համար միտեղ ընթերցեմ Ա, առաջի կորինթացիների գրքից առաջի կորինթացիս գլուխ 15 first corinthians chapter 15 այսպես է գրված ավելին եղբայրներ ես ձեզ հրճակում եմ այն ավետարանը որն էլ որ ես խարոզեցի որն էլ որ դուք ընդունեցիք եւ որով էլ դուք կանգնած եք որով էլ դուք նաեւ պիտի փրկվեք եթե ամուր բռնեք այն Խոսքը, որ ես ձեզ քարոզեցի, եթե ոչ դուք παραապ տերնեք հավատացել։ Ովքերոր կգան ձեզ ու կասեն, ես Ավետարանից դուրս հայտնությամբ եկել։ Սրանք եկել են ոչ աստուծ։ Աստված չի դրանց ուղարկողը։ Իրենք իրենց կարող են տարբեր անուններ տան, բայց դրանք մոլորությունից եկած մարդիկ են, որոնք ուզում են ղրկերը ծռեն ինչպես որ առաքյալների օրոք նաև Պողոս Առաքյալ Պետրոս Առաքյալն էր գրում Պողոս Առաքյալի մասին, ասում էր՝ «Մեր սիրելի եղբայր Պողոսը մի քանի դժվար իմաց եւ հոգու հայտնությունով տրված բաներ է խոսել, որոնք ծուռերը և ա և կեղծերը ծռում են հենց իրենց անձնական կորուստի համար, որոնք ոչ միայն Պողոսի թվերի հետ են այդպես վարվում հապա նաև բոլոր գրքերի հետ։ Միշտ էլ հայտնվել են մարդիկ, որ ուզում են այս գրքերը խեղաթուրեն, որ ուզում են ասեն մենք ավելին ենք այդ գրքերից ավելի հայտնություն կարող ենք տանք ձեզ, իսկ ներ այս գրքերից ավելի հայտնություն չկա տրված։ որովհետև այստեղ առաքյալը հայտնի ասեց, որ Մենք որ եկանք ձեզ ավետարանը քարոզեցինք եւ որն էլ դուք ընդունեցիք եւ որի մեջ էլ նայվ կանգնած եք եւ որով էլ դուք պիտի փրկվեք, եթե ոչ դուք հավատացել եք પરાպտեղը։ Ով որ ավետարանի խոսքով չի ընդունում իր փրկությունը, ով որ ավետարանի խոսքով չի հաստատվում, նա երբեք ուրիշ խոսքով չի կարող հաստատվի։ Որիշ հոգի չկա, ուրիշ հայտնություն չկա։ Կորինթոսի մեջ էր հայտնվել այդպիսի մարտիկ, որոնք եկել էին ուզում էին խեղաթուրեն։ Ուզում էին ծռեն մարդկանց մոլորության մեջ դնեն։ Ուզում էին մարդկանց շեղեն ավետարանի ճշմարտությունից, որոնց մասին Պողոս Առաքյալը այսպես էր գրում։ Երկրորդ Կորինթացի 11-րդ գլուխ կարդում եմ երրորդ խոսքից second Corinthians 11 starting from verse 3 երկրորդ կորինթացի 11 3-ից բայց ես վախենում եմ որ չլինի թե ինչպես ոցը խափեց Եհ아ին իր խորամանկությունով այդպես ձեր parzamit մտքերը խափվեն Քրիստոսի վրա եղած միամտությունից որովհետև եթե մեկը գա Եվ ձեզ ուրիշ Քրիստոս քարոզé, որին մենք չքարոզենք, չքարոզեցինք, կամ դուք ընդունեք ուրիշ հոգի, որը դուք չընդունեցիք, եւ կամ ուրիշ ավետարան ձեզ քարոզվի, դուք այդ писիներին ավելի հեշտությամբ եք ընդունում։ Մարտիկ այսօր հեշտությամ կարող են այս ավետարանը դնեն մի կողմ Եվ հայտնուви ուրիշ ավետարանի քարոզիչներ, որոնք ուրիշ ավետարան են քարոզում, եւ այդ ուրիշ ավետարանը քարոզողներին կարող են մարդիկ ավելի հեշտությամբ համբերեն Որիշ հոգի բերողներին կարող են մարդիկ ավելի հեշտությամբ համբերեն։ Կարող են մարդիկ համբերեն նրանց, ովքեր գալիս են իրենց ունեցվածքը 탈անում են։ Կարող են մարդիկ համբերեն նրանց, ովքեր որ գալիս են, որ անգամ Պողոսն ասում է՝ «գան եւ ձեզ ձեր երեսին կապտակեն, ձեր ունեցածը կտանեն, եւ դուք այդписիներին հեշտությամբ կհամբերեք»։ Սիրելիներս, Բոլոր ծառայողներին Բոլոր աստծո խոսքը մատակարարողներին քննեք ավետարանի համեմատ։ Եթե նրանք այս ավետարանի մեջ գրված սուրբերի ընդցկիպես, ընդցք չեն բերում, այդ պիսիներին ձեր տներից դուրս արեք եւ մի ընդունեք եւ այդ պիսիների հետ հացել մի կերեք, ինչպես ասում է ավետարանը։ Ուրիշ ավետարան չկա, ուրիշ հոգի չկա, ուրիշ մկրտություն չկա մեկ մկրտություն է մեկ ավետարան է մեկ հոգի է դա տիրոջ հոգին է որ իր շարժումով տարբեր մարդկանց միջոցով սկսած անդոցից տարբեր մարդկանց միջոցով գրեց եւ ամբողջացրեց այս ավետարանը եւ իր ա, իր ամբողջական մեծությունից իր ինտեգրիտի մեծությունից ինքը մեզ ներկայացրեց այս ավետարանի խոսքը որը ամփոփող խոսք է ամփոփ է աստծո խոսքը ուրիշ ավետարան չկա օրտնյալ լինի աստծո մեծ ու սուրբ եւ փառավոր անունը նայեւ ուզում եմ աստծո խոսքից մի շատ շատ կարեւոր բոլորն են կարեւոր եւ եւ սա էլ անչափ կարեւոր է ուզում եմ որ այս անչափ կարեւոր ճշմարտության վրա ուղեմ ձեր ուսադրությունը ուսադրություն դարձրեք ինչ է գրում Պետրոսը իր առաջի Պետրոսի թղթում Առաջի գլխում 23-րդ խոսքից ինձ այդ մասին եկեք First Peter first chapter from verse 23 Առաջի Պետրոս առաջի գլուխ 23 խոսքից ծնված լինելով ոչ թե ապականացու խոսքից այլ Աստծո կենթանի եւ հավիտենական խոսքից որը մնում է հավիտյան հասկանանք մի ճշմարտություն Մենք այս Պողոս Առաքյալը գրում է Կորինթոսի եկեղեցուն ասում է. Ես ձեզ ավետարանով ծնեցի։ Ես ձեզ ավետարանով ծնեցի։ Այսինքն ավետարանի խոսքին հավատալով, ինչպես որ Տերն ասաց. «Առաջի Հովանես առաջի գլխում», ինքը եկավ իրեններին, իրենները չընդունեցին, ինչը չընդունեցին։ Հիսուսի խոսքը չընդունեցին։ Հիսուսի խոսքը չընդունեցին։ հիսուս Եվ քանի որ չընդունեցին, նրանք մնացին դուրս, բայց գրված է քանիները, որ ընդունեցին, թե հрья, թե հույն, թե հեթանոս, թե հայ, ինչ ազգուզում է լինի։ Քանիները, որ ընդունեցին, Աստված նրանց տվեց իշխանություն, որ նրանք կոչվեն Աստծո որդիներ որթիներ որոնք ծնվեցին ոչ արյունից ոչ մարմնից եւ ոչ մարդու կամքից հապա ծնվեցին Աստուծ եւ այստեղ Պետրոսն ասում է այդ խոսքից եկ դուք ծնվել ծնված լինելով ոչ թե դե ապականացու խոսքից այլ անապականացու Աստո հավիտենական խոսքից որը կա եւ մնում է հավիտյան Աստոչոսքը կը մնում է հավիտյան, Աստոչոսքը չի փոխվում, Աստոչոսքից ենք մենք ծնվել, այս Ավետարանի խոսքից ենք մենք ծնվել, նորից է միշեցնում Պողոսի խոսքը։ Ես Ավետարանով ձեզ ծանեցի, մարդիկ, դու ձեր վերած վերստին ծնունդը չի կայացել ինչ որ միած անմտի Ավետարանից դուրս եկած հայտնությունով, այլ դուք ծնվել եք Աստո անապականաց ու կենթանի խոսքով և տեսեք ճաննակեմ ասում է որովհետև ամեն մարդ խոտ է և ամեն մարդու մարմինը խոտ է և մարմնի փարքը խոտի ցաղիկիպես է խոտը կճորանա ցաղիկը կթափվի բայց աս թող խոսքը կմնա հավիտյան եւ լսեք ճաննակությունը եւ սա է այն խոսքը որ մենք ավետարանով ձեզ քարոզեցինք ամեն վերջակետ Որիշ megenabanut'yun չկա։ Ավետարանի խոսքը մենք ձեզ քարոզեցինք։ Որիշ խոսք չկա։ Որիշ megenabanut'yun չկա։ Ովոր կգա այդ Ավետարանից դուրս բան խոս խոսքը քարոզի եւ անունը կդնի հոգի։ Այո, ես համոզված եմ, որ դա հոգի է, բայց դա տիրոջ հոգին չի։ Դա ների ոգին է։ Դա մոլորության ոգի է ինչպես առաքյալներն էին ասում առաջի դարում կգան այդպիսի սուրբ արքաբետներ եւ շատերը կգնան նրանց կորուստական ընդացքին հետեւելով կգնան նրանց կորուստական ընդացքին հետեւելով տեսեք ինչի ասում առաքյալ Պետրոսը 3-րդ Պետրոսի 2-րդ գլխում լսնած մեջ կային նաև սուտ մարկարներ։ Ինչպես նաև ձեր մեջ պիտի հայտնում են սուտ ուսուցիչներ։ Որոնք ծածուկ պիտի ներս բերեն կորուսիչ հերցվածողությունը։ Եվ ուրանալով միակ տերը, որ իրենց գնաց իրենց անձերի վրա պիտի բերեն կորուստը։ Եվ շատերն են, որ պիտի հետևեն նրանց կորեստական ընթացքին որոնց պատճառով ճշմարտության ճանապարհը պիտի հայոյվի ծեցիկ շատերն են այսօր այս օրերում շատերն են որ կկան ու կասեն Քրիստոս ինձ այս ինձ ասել է այսինչ թվականի այսինչ ամսի այսինչ օրը գալուեմ ըսեք այդ միսներին ասեք 7 գնա այդ միսներին բարև մի տվեք այդպիսիներին մի ամաչեք ասելու գնա ու այլևս իմ տան ճանապարհը մොරացիր մի вахացեք նրանցից ովքեր կգան ու կփորձեն մանիպուլացիվ արարքներով ներկայցնեն ձեզ իբր իրենք աստուխոսքից վեր են ես հիշում եմ այսպիսի մարկարեույի կոչված կարչակերտավոր որը ասում էր նախ իմ մարկարեությունը հետո ավետարանը այսպիսիներին ասեք հերրացիր սատանա Ե դից գնա։ Ես քո ասացները չեմ ընդունում։ Ինչ է նշանակում առաջին մարկարեությունները հետո ավետարանի խոսքը։ Այս писիները ինչպես առաքյալներ ասում, ուզում են ձեր վրա առավելություն վերցնել։ Ես գիտեմ եկեղեցիներ, որոնց գիտեմ, որ իրենց քարոզիչը ապականված, հայոյող, բոլորին թալանող եւ անորեն անznavorություն է, բայց շարնակում են նրան համբերել որտեւ նա ասել է եթե դուք ինձ թողեք բոլորըդ կմեռնեք բոլորըդ անիծված կլինեք լսեք այդտիսի terroristների ասասներին մի հավատացեք մարդիկ դրանք terroristներ են գալիս են ձեզ terror-ի ենթարկեն գալիս են ձեզ մոլորեցնեն ու գցեն շփոթության մեջ այդտիսիների թևից բռնեք դրից դուրս դրեք ու դուրը ցեփեք նրանց հետևից ու ասեք այլևս իմ դուրը չբացես եւ մի վախեցեք աստված ձեզ դրա համար ոչինչ չի անի այն հակառակը աստված կասի ինչպես որ ասում էր աստծո խոսքում օրինաց գրքում ասում էր եթե մի մարդ կարե գա ու քեզ մի ասի այսինչ բանը պիտի կատարվի եւ դա լինի եւ դրա լինելուց հետո ասի արի գնանք եւ ուրիշ աստու պաշտենք ձերքը չխնայի այդ մարդուն քարերով սպանես Հիմա իհարկե ես չեմ քաջալերում որ քարերով սփանեք, բայց ես ձեզ քաջալերում եմ որ այդտեսի մարդկանց ասեք դուրս գնա իմ կյանքից։ Ես չեմ ուզում քեզ լսեմ, որտեղ ինչ որ ինձ հայտնես, պիտի հայտնես այս ավետարանի ճշմարտության շուրջ։ Եթե այս ավետարանի ճշմարտությունից դուրս է, քո հայտնությունը ուրիշ ոգուց է, տիրոչ ոգուց չի։ Մենք ծնվել ենք ավետարանից։ Մենք պիտի աճենք ավետարանով։ Մենք Ավետարանի խոսքով ենք աճում ինչև բարգացում։ Ավետարանի խոսքը կընկված է։ Ես քիչ առաջ իհեծրի որ Դանիելին ասեց կընկիր, բայց Հովանես Առաքյալին հայտնության գրքում ասեց չկընկես, որովհետև ժամանակը մոտ է։ Ժամանակը մոտ է։ Ով որ ծուռ է, թող շառնակի ծուռ գնալ։ Ով որ անորեն է, թող շառնակի անորեն գնալ ով որ արթար է Թողշարնակի արթարության հետևից եւ ով որ սուրբ է Թողշարնակի սրբության հետևից որովհետեւ շուտով ես գալիս եմ ասում ե Տերը եւ իմ վարձքը ինձ հետ է Տերը գալու է շուտով եւ ավետարանի խոսքով է Տերը դատելու աշխարհին ինչպես ողոցներ ասում Տերը այս աշխարհը պիտի դատի իմ ավետարանի համեմատ որ նշանակում է իմ ավետարան ասելով չի նշանակում մարդու իմաստությունից այլ Աստծո հոգուց։ Սա միակ գիրքն է, որի մեջ մարդկային միտքը դեր չունի, որի մեջ մարդկային միտքը տեղ չունի։ Ամեն ինչ գրված է Աստծո հոգուց շարժված։ Ամբողջ գիրքը Աստվածաշունչ է։ Եվ Պետրոսն էլ ասում է՝ սուրբ մարդիկ, սուրբ հոգուց շարժված խոսեցին։ Սուր փոքուտ շարժված են այս մարտիկը խոսել։ Բայց ովոր կգա կասի, ինչու է սպիտի այդ մարտկանց գրվածքներով շարժվեմ, որտեւ այդ մարտկա մարտիկ չեն հեղինակը։ Հեղինակը տiroջ հոգին է։ Այս գրքի առանձնահատկությունը նրա մեջ է, որ այս գրքի հեղինակը կենթանի է, եւ պիտի լինի։ Ինքը կա, կա եւ պիտի լինի։ Դրա համար է սրատպականակը մեծանում։ Դրա համար են սրա միջոցով փրկվացները մեծանում ու շատանում։ Որիշ մեկով փրկություն չկա, ուրիշ ավետարան չկա։ Ես արդեն ձեզ համար կարդացի։ Որիշ հոգի չկա, ուրիշ ավետարան չկա, ուրիշ մկրտություն չկա։ Ընթունեք այս մեկ ավետարանը։ Կապեք ձեր կյանքը այս ավետարանի հետ։ Ինչպես որ Պողոսներ ասում Մտքները ձեր դրեք մտքները ձեր դրեք Աստծո խոսքի վրա առավոտ կանուխ վեր կացեք եւ սնվեք նրա խոսքով քեսօրին սնվեք նրա խոսքով երեկոյան անկողին գնալուց առաջ սնվեք նրա խոսքով հաղորդ ի եկավետարանի ճշմարտությանը որտեղ ավետարանը գրող Աստծո հոգին կենթանի է եւ նա մեզ չի տվել միայն սպիտակի վրա ծևով գրվածը նամես տվել է կենթանի խոսք եւ ինքան մեծ ժամանակ կանգնած է այդ խոսքը հոգի դարձնելու որովհետեւ դիր խոսքը սփանում է բայց դիր խոսքը այն խոսքն է որ մարդով է գրվել բայց այս դիրը մարդով չի գրվել դրա համար Տեր Հիսուսն ասաց քիչ առաջ դրեցի, իմ խոսքերը հոգի են, են եւ կյանք են ավետարանի խոսքերը հոգի են եւ կյանք են 36 տարի Այս ճանապարհի մեջ քայլելիս ես ամեն աստո օրը սնվում եմ այս ճշմարիտ խոսքով եւ այն իմ կերակուրն է ես որ այսօր հաստատ կանգնած եմ ես կարծեմ առithով եմ ասել ես շատ անհաստատ մարդ եմ անկայուն մարդ եմ ես ջրերի նման տատանող ու վարանող մարդ եմ ես ես իմ կյանքում շատ որոշումներ եմ կայացրել եւ ամենաչնչին ամենաչնչին ծախորտությունից հիաստապել եմ սերներ բայց 36 տարի քայլում եմ այս ճշմարտության համեմատ շատ պահեր եկել որ սատանան ուզեցրել է հիաստապեցնի Ուզեցել եք աշկածամտություն բերի, բայց հենց որ դարձել եմ այս խոսքի ճշմարտությունը, միչի անհաստատությունը, միչի անկայունությունը, միչի անհաստատությունը անմիջապես հերrcացել է, որովհետև այս խոսքը ունի զորություն կայունացնելու, կանգնեցնելու եւ հաստատելու։ Այս խոսքը այդպիսի խոսք է։ Այս խոսքը Տկարին զորություն տվող խոսք է։ Ինչպես որ աստծո խոսքում տարբեր հատվածներում գրված է։ Քո խոսքը լույս է իմ ճկերին եւ ճրհակ է իմ շավիղներին։ Քո խոսքը ողարտություն է իմ ոսկորներին եւ հանգստություն է իմ ջղերին։ Քո խոսքը, այո, աստծո խոսքը, ավետարանով լած ճշմարիտ խոսքը, այն խոսքը, որ մարդիկ ավետարանով ձեզ քարոզում են։ Ամեն Ամ քարոզված խոսք պիտի լինի ավետարանից վերցված խոսքի հիմքի վրա ամեն մեկը իր վերնագիրը տալիս, իր թայդլը տալիս, պիտի ձեզ բացատրի եւ ձեզ պիտի այն ներկայացնի աստծո խոսքի, հիմնախոսքի վրա։ Ինքը պիտի բացի եւ ասի, որ այս խոսքը իմ այսօրվա կարոզի հիմնախոսքն է եւ այդ հիմքի վրա ինքը ձեզ պիտի ներկայացնի ավետարան։ Եթե կգա ու ավետարանից դուրս կպատմի, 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 կխոսի, կպատ կպատ կպ կפורծին ներկայացնի Այդ պիսիները չեն տալիս կայուն ճշմունք, չեն տալիս օրտնյալ ճշմունք։ Նրանք գալիս են ստուցան ոգուց։ Սրանք իմ միտքը այսօր այն է, որ ամեն մարդ աստու խոսքը ամուր բռնելով մեծարիտ ճիռոչ անունը։ Ամուր բռնիր ավետարանի խոսքը։ Եթե իմ խոսքը ամուր բռնես, ասում է Աստված առակաց գրքում. Ես քեզ Երջանի կանե բռնիր ጢրոջ խոսքը կապվիր ጢրոջ խոսքին մի թող այն քեզանից հեռանա թող նրանով լցվի քո ողը քո ծուծկը քո հոդվածները քո խաղերը թող կանա թող գա կա ավետարանի հոգի խոսքը եւ թող բաժանի շունչը հոգուց եւ թող հեռացնի շնչի ազդեցությունը եւ թող մնա աստծո բարքի մեծափառությունը մեր մեջ Հիսուս Քրիստոսի անունով Սեններ, այս կարճ պատգամով ուզում եմ ձեզ քաջալերեմ նորից հիշեցնելով 138 սահմոս երկրորդ խոսք վերջի բարբերությունը, «Քո բոլոր անունիցդ վեր մեծացիր, քո խոսքը, աստծո խոսքը իր անունից վեր է»։ Ուրեմն դուք էլ ահով եւ դողով վարվեցեք այդ խոսքի հետ, որտեւ այդ խոսքով է ձեր փրկությունը նայ այս խոսքի երկու տարար աչքերի տարածից խավարը կտիրի քես սատանան միայն վախենում է նրանցից ովքեր այս խոսքի սահմանների մեջ են ովքեր այս խոսքի սահմանների մեջ են նրանք պաշտպանված են նրանք պաշտպանված են սատանան այս խոսքի սահմաններից է որ ներս չի կարող մտնել իսկ ովքեր որ կխեղաթուրեն այս խոսքը որովհիս իրենց անձը մեծարեն որովհիս մարդկանց կեղեքեն որպիսի մարդկանց չարչարեն եւ որպիսի մարդկանց կապեն իրենց ամձի հետ մենք այստեղ չենք որ ձեզ կապենք մեր հետ մենք այստեղ ենք ձեզ ասելու որ մեկ կապ կա նրա անունը Հիսուս Քրիստոս է որը որ այսպես ասաց Տեր Հիսուս եթե ես մնամ ձեր մեջ ու իմ խոսքերը մնան ձեր մեջ եթե մնাক իմ մեջ եթե մնাক իմ մեջ ու իմ խոսքերը ձեր մեջ Ինչ որ խնդրեք, կլինի ձեզ։ Եթե մնա քրիսուսի ասացի մեջ եւ իսուսի ասացածը մնա ձեր մեջ, ինչ որ իսուսից խնդրեք, կլինի դա ձեզ։ Այս ասողը ես չեմ։ Այս ասողը Տերն է, որը իր անունից ավելի բարձր մեծացրել է իր խոսքը։ Տեր Աստված, աղոթում եմ քեզ։ Թող քո ճշմարտության լույսը մեր աչքեր առաջից չվերցվի։ Թող այս խոսքի ճշմարտությունը ամեն ժամանակ մեր սրտում գրվի։ Մեր սրտի տախտակների վրա թող գրվի։ Տեր Աստված դու խոստացար, որ մենք նոր ուխտի աշտողներս ոչ թե քարերեն տախտակների վրա գրինենք հետևում, որի մեջ կար մահվան աշտոնը, ապա հոգու նորոգությամբ քո շնորհքի խոսքի Իմ իրականությամբ եկ առաջնորդվում, որը գրված չէ քարե տախտակների վրա, ապա գրված է մեր սրտի մարմնեղեն տախտակների վրա։ Խոսքը թող մեզանум ամեն ժամանակ Թագավորի։ Թող אביտարանի խոսքը չմնա միայն մեզ համար որպես գրվածք, թող այն գա եւ գրավի մեր միտքը, մեր կամքը, մեր զգացմունքները, թող այն թափանցի մեր հոգու խորքերը եւ թող Թագավորի մեր մեջ։ Շնորհակալ եմ Տեր Հիսուսի անունով օրտնում եմ քեզ։ Ամեն։ Եղե կօրտնուած առազատներս։ Ինչ որ խոսեցի, զուտ Աստուծո խոսքի նախանձավորությունից խոսեցի եւ նպատակս մի բան է։ Եթե Աստված այն մեծացրել է, ուրեմն մենք իրավունք ունենք այն ովեvæ ձևով փոկրացնենք, այն մենք էլ պիտի մեծարենք։ Եղե կօրտնուած, Տերը Ձեզ եթլեն։